Եթե Հայաստանի իշխանություններին մնար, նրանք այո ընդհանրապես կհրաժարվեին Արցախից, բայց մենք հիշում ենք նաև, որ երկար տարիներ մենք էինք ասում, որ Արցախի հարց գոյություն չունի, մենք այդ հարցը լուծել ենք, հիմա նույնը անում է Ադրբեջանը, բայց միջազգային հարությունը, ինչպես այն ժամանակ մեզ էր առարկում, հիմա առարկում է Ադրբեջանին, այսինքն Ադրբեջանի ասելով չի, որ այդպիսի հարց գոյություն չունի, այդպիսի հարց գոյություն ունի, որովհետև Արցախում Ադրբեջանը, հիմա մենք փաստացի Արցախը Ադրբեջան չի, մենք դա հասկանում ենք, գուցե անկախ պետությունը չի փաստացի, այլևս, որտեղ ինքը չի իրավտանգության երաշխավորը, բայց ամեն դեպքում Արցախը Ադրբեջան չի փաստացի եւ կարգավիճակ պիտի ստանա վաղ թե ուշ, եթե մենք վստահ լինեինք, որ օրինակ մի քանի տարի հետո մենք ավելի հզոր ենք լինելու, ավելի կայացած ենք լինելու, քան հիմա, գուցե իմաստ ուներ ձգձգել այդ բանակցությունները, բայց եթե այդպիսի երաշխիքներ չկան, որ մենք վստահաբար ավելի ամուր դիրքերում ենք լինելու, քան հիմա ենք, ուրեմն կարծում եմ հենց հիմա էլ պիտի բարձրացնել, շարունակել բարձրացնել այդ հարցը, որպեսզի Արցախը ունենա թեկուզ ժամանակավոր, բայց անպայման քաղաքական կարգավիճակ, որովհետև դա անվտանգության լրացուցիչ երաշխիքներ կտա նաև, և չեն կապավինի միայն ռուս խաղաղապահներին։